Ցուցադրի բախ չմնի, նա Դե ես ա, ինչ անենք, ումից ում բողոքենք։ Մարդկությունն ա վերացել, բարեկամությունն ա վերացել, մեկի տանը որ քաղցր բան էինք ուտում, հա, 5-6 բարեկամով գալիս էին հարևաններով։ Մի դուռը փակում են, շունը բրախ եմ։ Սխալ եմ ասում, քիրը քվորը ոչ թե չկա, պրոստը այս կյանքը ժոսկիացրեց էլի մարդկուն, սկանում ես, հա, չի ուզում, էլ այն չի որ քիրը քվոր հետ գնա տուն, գսենք բարեկամ, բարեկամ, հիվակվեն մեկի տանը մի 5-6 հոգով լոտո խաղանեն, գսենք, հա, կարտ խաղանեն, դուռակ էլի իհարկե ոչ թե սեկա, փող չկա, որ լիք սեկա խաղանեն, բայց չկա ինչ անես։ Էտա։ Ուրիշ բան չկա, մեր գեղը, մենք մեր գեղը։ Երևանցոնց համար Ստեփանավանը գեղ ա, գյուղեր, ես էլ որ գնում եմ բարեկամ, ես գեղը ինչ կա, հեչ ասում եմ, գեղը մամը ինչ կա, էլի, հա։ Առաջ ռայոն էր, հիմա էլ քաղաք, էլի։ Առաջ քաղաք էր, մի ռայոնը։ Ես չգիտեմ որտեղ են ասֆալտ անում, ես չեմ ելեմ։ Էսա Նովի գոդ անում եմ ու գնում եմ Ռուսաստան։ Էլ եմ որ մի երկու տարի չեմ գալի։ Այս տարի, մի տարի 6 ամիս այնտեղ եմ եղել, Սևեռում, Բարենցի ծովի ափին։ Փող ենք աշխատում, էլի ասֆալտ ենք անում, հա, ես կաֆել ենք շարեմ, ինչ ենք անում։ Փողերը չենք կարամ բերենք, որովհետև զապրետ են դնում, չեն թողում շատ բերենք, ուղարկում ենք, դե իրանց օգուտ ա որ բանկով ուղարկենք, տոկոսները մնա իրանց։ Իսկ ստեղ փորձել եք աշխատանքը գտնել։ Ստեղ? Հա, Հայաստանում։ Հրես աշխատանք է։ Էսա, նկարեք, որ հայաթներս մաքրեմ, գոմերը մաքրեմ, խոզմոզ առնենք, գոջիմոջ կողմովը պահենք, ինչ աշխատանք։ Հա, ես ինքս անասնաբուժ եմ, հա, ուժեղ լավ է, սռոկ ունեմ, այդ խոզանոցում շատ եմ աշխատել, սկանում եմ խոզիցը, մերուններ եմ պահում, մայրեր եմ պահում, հա, գոջին վաճառում եմ, որն էլ չեմ վաճառում, եթե մարդը գալիս ասում երկու հատ գոջի տուր, ասում եմ մինը փողը տուր, ես մինը քեզ նվեր, որ սաղին ասեմ մի բաղուր ով կառնի, պիտի մի քիչ էլ նենց հետը յոլա գնաս, փող չկա։ Էն կռերքը չէ, դե Երևան բան, Հայաստան դաշտում չկա այդ բանը։ Բարև ձեզ, ձեռը տան մեջ ջբդ որ թաշկինակը հանես, ինքն փող ես տալի։ Խոշոր առաջ պահում էինք միջև մի վնաս ա։ Կաթը չեն առնում, երեխեքներ կովի կաթ չեն ուտում, արդեն հիմիկվա երեխեքը այն խանութի ջուրն է խմում, սիպտակացրած, ասում են, նա լավն ա։ Ճիշտ ա, յուղ չկա, դե, հա, հետո հազում են, ասում, պա, փազացինք, ասում, դե եղը չկար մեջին, հանել են եղը, սրզավոդում տարել են։ Հետո։ Իսկ թոշակ ստանում եք։ Հա, բանիկ ինչքան ա, երևի ինչքան է, 5000 քանի ման է, 40 քանի հազար ա, 50 հազար ա, 60 հազար։ Ես չեմ ստանում։ Ես թուղթը տվել եմ հարսիկիս, իմ պուճուր տան աղջիկն է, էլի։ Հա, ինքն ա ստանում, ես գնում եմ այնտեղ, ես ինչ գործ ունեմ փողի հետ։ Իմ ննա աշխատեմ, ուղարկեմ, վсё։ Բա ոչ չեմ կարող ուտում։ Եթե իմ մերը ստեղ ա, իմ հարազատները ստեղ են, թոռներս, բան, բա ոնց քիր, ախպեր, ոնց չեմ կարող ուտում։ Հո պարտադիր չէ զաբորին կարող ուտենք, մի զաբոր ա էլի, կփոխենք, բա նրան չենք կարող փոխենք։ Չէ, բա որ ապրել ես ուր եմ եկել, ստենա կապրել էլի, ձմեռը կմնա, դիրեկտորն ասում էր, մնա երկու մայթ ավել կտամ։ Ասի, չէ, բա իմ երեխեքը, իմ տունը, թոռները, մերս, հա, հացս խելեբ սարքեի, չէ, դա կարայի շուտ անեի, գրաժդանство վաղուց ելեի, չէ, չէ, չկա այդ բանը իմ Սիրում մեջ։ եք ձեր գյուղը։ Այո, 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 ես սաղինը ձեռ եմ առնում այնտեղ, սա Հայաստանի բոլոր ռայոններից որ կան, հա, ասում եմ, դուք ինչ ունեք, լոբի ունենք, ասում եմ, բա քեզ մենք ինչ ունենք, երկու հատ լավ ուժեղ բան ունենք, ասում եմ, ինչը, ասում եմ, ջուրն ու օդը, անտառները, դա ինչ տես, ձեր այդ բալոտ մալոտի ջուրը, թսռանք աս ման եք գալի, գնում եք, գնում խրկեմ, հազում եք, թոք ախտեք սաղը, եկեք Ստեփանավան, եկեք Լոռի, տեհեք անտառները, ջուրը խմեք, գնացեք լղացեք, խլոված կերեք, փտրակ միսն առնեմ, եք ուտում, ասում ես, էս լավը չէր։ Արի մատ խոզ մորթեմ, եկեք ուտենք, քեֆ անենք։ Հետո, էդ ամենն։ Եսի մեր ասելով, կսենք հայերի մեջին, նու մենձերի մեջին կամ ջահելների, մի ուրիշ ձև, ջահելների մի ուրիշ ձև մտածեմ։ Իմ տան եկա ջահել, տղայա հարսը, մենք որ ես որ խոսում եմ իմ թայի հետ, ինձ թվում է, որ իրանք ոչ մի բան չեն սկանում, կամ սկանում են, իրանց պետք չի որ խառնվեն դրան։ Բայց որ ջահելներն են խոսում, ես вообще բան չեմ սկանում։ Ոնց որ ցուրտը տարածել են, էլ հասկանում եք, մառոզի տակով անց են կացել։ Հա, հա։ Բայց ես ինչ մեղավոր, բայց ես քիչ եմ մառոզի տակով անց կացել, ես էլ եմ էլ ստեղ ասել եմ, ապրում եմ քանի տարի։ Ես ջահելներին եմ ասում։ Ջահելների հեչ պետք չի թե որը որից հետո բան չա, ինչի բան չա։ Որ կռիվը անտարբեր են, չեմ կարող ասեմ, հիասթափվել են կյանքից, այս ապրելակերպից, այդ տանը որ հացի խնդիր չկա, որ երեխեն կաթ ա ուզում, ասում ես չկա, որ լսի մարդը գալիս է, դուռը փակում է, շանը բրախեմ։ Հիմա մարդիկ փող չունեն։ Ջրի մարդը գալիս է, նա էլ մեղավոր չի, նա իրևից են խեղդում, որ փողերը բեր։ Նրան ասում է՝ չունեմ, դե չունես, հաջողություն։ Փակվեց։ Փող չկա, գործ չկա։ Իսկ պիտի Հայաստանից շատ հայեր այնտեղ ելեն, ասենք քաշվենք Մոսկվա կամ Ռուսաստան, քան ստեղ։ Մեր փողոցը 60 տուն է, 30-ը մարդ չի ապրում։ Ու չի ապրել ուժը քանի տարի է։ Ինչ է, գնացեք տները քանդված, կրիշը մեկը չկա, մեկի պատերը չկա։ Իրանք էլ չկան։ Սա պրոստը գրես ոնց է, հիմա մտածված հայաթափությունը Հայաստան, թե ինչ որ տենց է, եսի այս մի բնություն է ստեղծվել, տենց որ գնում են բոլորը։ Օրինակ մի տես, ես կարայի մոտավորապես 10 տարի առաջ դառնայի Մոսկվայի քաղաքացի, առանց որևէ փողի, պա բլատու, պասպորտը զակոնի բերեն տան։ Ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում հացը խլեբ սարքեմ։ Մենք միշտ ռուսական ուղղվածության վեկտոր ենք ունեցել, բայց հիմա կարծես թե քաղաքական վեկտորը փոխել ենք։ Գնում ենք դեպի Եվրոպա։ Եթե մենք փոխել ենք, ուրեմն եկուց էլ որ էլ ջահելները կդառնան գալուբոյներ։ Ես օրինակ Հունաստան էի, Գերմանիա եմ աշխատել, Հունաստան, այնտեղ եմ սովորել կաֆե, ուստա մուստա, ընդի շատը գալուբոյ են։ Երևի դա այնտեղից եկավ կամ այդ արտասահմանից եկան, այս գալուբոյները, չգիտեմ այդ ովքեր են, բայց սենց են։ Իրանք սպիտակ են, բայց օփշի հոգին կապույտ է։ Հա։ Բայց հետո ես Երևանից դուրս գնացի, ասես բաներ կային, այս որսակի նման մազերները ներկած, ասես որսակի գլուխը կարմիր գույնի։ Ու գնում են, ասում ես, սա պիտուխներ են։ Պիտուխ, հա, ամեն գույնի, հա, պիտուխներ գիտենք էլ ինչ է մի պարտայի, հա, դե մը թարգմանենք։ Խես մը դիկարեմ սխալ եմ ասում։ Լավ ասե բանավան չկա, բայց մեր լոռվա ցավը տանեմ։ Լալեսի, բայց մեր լոռին լավն է, չէ՞ ապո, ցավը տանեմ, արա, մաքուր, հորս արեմ։ Եթե նա պիտուխը լի, նա այդ պիտուխը 25 րոպե էլ չկա, նա չկա, վсё։ Վсё, նա անհետ կորավ։ Իսկ լուրերին հետևում եք։ Դե ես ես վերջերս եմ եկել, չգիտեմ ինչ լուրերի հետևա, որ իրար գզմ-մզմ են էլի, հա, թոռի մար բան։ Հա դե մետա բա ինչ անես, բա մի հատ թոռա վեց հոգի են ինչ անեն։ Ով ուժ եղան էլ այն գայլու գարամ ինչ էր ասեմ։ Հա։ Ով էր ուժեղ, գել իհարկե, գառն ինչ է։ Գելերը նստած են, մենք էլ գառներ ենք, էլի այնպես թեթև։ Ում կարաս մեխին ձեռով խփես, չես կարա էլի։ Սա գազաններ են։ Ես չեմ էլ թողել որ թուրք ապրի։ Այնա քեզ թուրքին կխփեմ, կպրծնեմ էլի։ Հա, կխփեմ, կտանեմ ինձ գեշ հարևան եթե էլի նրանց հայատում է վեքսեմ, թող նրան դատեն, թուրքը մեռնին էլ դատվի, այն երկու հոգուց կպրծնենք էլի։ Համ թուրքից, համ էլ այդ կեղծ հարևանից։ Թուրքը որ շուրջ տաս կարդաս, մահ է կոչվում։ Մահ։ Լյուբոյ գիրքը բացարեք, թուրքը գից մահ։ Ադրբեջանցի բան չէ, թուրք բառը կոչվում է մահ։ Ես կարդացած եմ, գիտեմ, իմացած եմ, բոլոր, բոլոր, ես դարդակ չես եկել, մալադես, մալադես, թխվածքով, բանով։ Հա։ Հա, զրույց ենք անում, էլի, բաբա ջան, ինչ ենք անում։ Լենինն ասում էր, պոլիտիկա это проституция, շատ կներեք։ Լենինն էր ասում, ես հիշում եմ, դու հիշում ես, չէ՞, Լենինն, հա։ Էտա։ Արցախը ես չեմ կարող ասեմ, ես չեմ եղել, չգիտեմ, հազար բան ասեմ, մեկն ասում են ծախեցին, մեկն ասում են կորցրին, մեկն ասում են ինչ-որ, այդպես մի հատ թուղթ կար գրած շուտվան թե ով է գրել, ես չեմ կարող ասեմ, որտեւ իրանք էլ չեն ասում թե ով է գրել։ Ես Արցախ եղել եմ, իմ քվորս տեղ են ընդեղ ա ծառայել այդ Մարտակերտ, գնացել եմ, եկել եմ, ընկերներ ունենք, բարեկամներ ունեինք, գնում գալիս էինք, նորմալ ժողովուրդ են, թասբով, քանց խոսում ենք Հայաստանի, ասենք, որոշ հայեր կամ ինչ-որ մի խումբ, իրար բռնած, ես չեմ կարող ասեմ։ Այ այդ արդեն թող Արարատյան դաշտը, այդքան մարդ չկա, այ թող Աբարանից դեմը խեղդ էին, անեին, եթե կարում են, մենք էլ կգնանք, այն ժամանակի որ արել են, մենք էլ ենք սիրան գնացել, որովհետև Ստեփանավանցի մի քիչ մենք միամիտ լռեցինք, հա, եկել էին այստեղ, հա, բա չեք բանանը, միանում դե Պերևառոտա գնում, մյուս ենք Լևոն եւ Ախտը մյուս, մյուսի, մենք էլ ասենք, արա, դե մեզ բան չեն ասում, մենք էլ մեզանի գլխու բաներ չենք անում, էլի։ Եթե պետք է գանք, ախպեր, վակվենք գանք, գնացինք, արեցինք, պրսանք, բանը, եղած չեն անում, ասեն, ինչ անես։ Էլի տելևիզոր նայում եմ, էլի, հա։ Զուտ այդ ոստիկանություն, սրան բռնեցինք, նրան բռնեցինք, նրան բռնեցինք, նրան բրախեցինք, հա, ես շատ գիտեմ, ես ինչ ասեմ։ Ոստիկանությունը շատ է, քան մենք։ Առաջ սովետի վախտը ոստիկանը քիչ էր, Մարդիկ էին շատ, հիմա մարդիկ քիչ են, ոստիկանն է շատ։ Երևի արտասահմանից էդ սովորեցինք, որ այդ բանը ոստիկանական երկիր էլի, ինչ էլի, ավելի դաժե, ավելի ուժեղ ենք, թե կամ ավելի վախ ենք։ Ես շատ գիտեմ, ինչ ասեմ։ Ես տես պոլիտիկայից շատ չեմ, ես անասնաբուժ մարդ եմ։ Կարամ այդ պոլիտիկոսներին բռնեմ, չումայի դեմ սրսկեմ կամ ռոժայի դեմ կամ շատ կներեք ամորձահատեմ, տես բաներ կարամ անեմ։ Դե էդ եմ բանասնաբուժ եմ, բան ինչ ասեմ ես մի։ Եթե դուք դուշման ունեք, կամ եթե տղա է, ամորձհատենք, եթե աղջիկ է, մազերը հենց անենք, որ մազ չաճի։ Որոնք որ որակով էին, չկային էլ, չկան։ Ովքեր էին որակով։ Չեմ ուզում ասեմ ովքեր էին, որովհետև դա իմ գաղտնիքն է, որովհետև մենք գիտես, մենք որ լավ որակ ենք ունենում, ասում ենք, արա դե սա պետք է, արա բերեք պատռենք թող էլի, մի քիչ թեթև անորակ էլի։ Պիտի մտածեն ղեկավարները, մեր պրեզիդենտը, մեր վարչապետը, մեր կառավարությունը, իրանք պիտի մտածեն։ Էկուց եթե պիտի գան ինձ սպանեն, իրան հետ են սպանի, որ իրանք չեն թողա մնա։ Չէ, չէ, վաղուց։ Ոչ մի դավաճան, այն թվերի դավաճաններ, որ եղել են ժամանակին, որ Վարդան Մամիկոնյանի ժամանակից որ վասակ մասակ եղել են, բան, այն օրվանից եկել են, բայց ուժեղ տղեկ ենք ունեցել, որ ցավուրին սպանել են, որովհետև երկրորդը չկրկնվի, երրորդը չկրկնվի, բոլորը թասբով են, ոչ թե դավաճանություն անեն։ Դավաճանել էլի դա ամենապղտոր, ամենակեղծ բանը, ամենաարագ, ամենաստոր։ Եթե ես բարեկամից դավաճանեմ, եկուս հորս հետ եմ դավաճանի, մորս էլ, կնոջս էլ, երեխանս էլ, ասեն դա քու մեջ ինքա, եթե դու անում ես։ Բայց որ դու չես անում, ուրեմն դու լավն ես։ Բայց ես ինչ կարամ ասեմ, մի մարդ, 5 մարդ, 10 մարդ, որ պիտի Հա, եկա, շատ կը, երևի խազեինները մի քիչ պարտք ունեն տալու։ Երևի։ Դե գնացեք։